Asa Gokur. Obocan Mekdi Antipen Kuşat Tarak. Bana Patel Gokur. Abatze Terra Jose Jose Kuşan Yutçi Mekdi Demarden Kosak. Lav yastıgam komut kosam, kima imot ve tangavura. Lav, ovo, karikine letet versürü, mekan artın amen iş gidi, mek iranet kosalu banunen. Yes, tensel varuşeli. Neat gına sigaret beriz. İma şef. Թե մենք, թե դու հիմա կատարում ենք Դավիթի բոլոր պահանջները։ Բայց գաղտնի ձևով աշխատում ենք, որ նրա միսիան տապալվի Հայաստանում։ Բայց ինչ եմ ես բոլորի սպասվում, եթե հանկարծ մեր բոլոր ճանկերը տապալվեցին ու Դավիթն էլ հասնի իր ուզածին։ Ես դրա մասին չեմ մտածել։ Չէ, Զավեն, դու հաստատ մտածել ես, գիտե իրեն պահից երբ էդ առաջարկը ինձ արեցիր։ Ես ուզում եմ հասկանամ, թե կոնկրետ դու ինչ պլաններ ունես իմ հաշվով, եթե ամեն ինչ հանկարծ հակառակը գնաց։ Դու վախենում ես, ուրիշ կարող եմ պատվիրել քո սպանությունը, որպեսզի հետագայում այս մեր փոքրիկ գաղտնիքը ջրի երես դուրս չգա։ Այո, Երեմ։ Ես չեմ վախենում, Զավեն, այլ զգուշանում եմ ու քեզ ճանաչելով իմ զգուշությունը անտեղի չի։ Ես հիմա չեմ ուզում խոսամ իմ բաների մասին, թե ով մեջը դա անիրականալի ցանկությունը։ Անկախ նրանից Դավիթին կհաջողվի գործը, իր ավարտին հասնել, թե ոչ, ես հոգ կտանեմ, որ դու քեզ արժանի տեղում հայտնվես։ Եվ անոք եղիր, պահեստայինների նստարանին չես հայտնվի։ Ինձ ուղղակի հետաքրքիր է աշխատել քեզ հետ։ Անկախ նրանից, թե ինչ պատճառաբանությամբ Հովիկը կհեռանա կամ նրան կհեռացնեն, ես կսպասեմ քո զանգին, Զավեն։ Բարի գիշեր։ Հաջողություն։ Այո, լսեցի։ Դու մի բան պետք է շատ հստակ գիտակցես, որ ինձ համար աշխատելով դու չես դավաճանում ոչ Դավիթին, ոչ էլ Կայոթին։ Դու պետք է առաջվա նման շարունակես կատարել Դավիթի բոլոր հրամանները, քանի որ նա քո անմիջական ղեկավարն է։ Ինձ քեզանից պետք է իմանալ Դավիթի մտադրությունների մասին և օգնել, երբ դրա ժամանակը գա։ Ես մի բան չեմ հասկանում, Զավեն, մենք բոլորս աշխատում ենք Կայոթի համար, ու այսօր դու փորձում ես խանգարել Դավիթին, և նույնիսկ ինձ ես ստիպում, որ ես քեզ օգնեմ։ Սահակ, ես քեզ չեմ ստիպել,
այլ պարզապես քեզ եմ ներկայացրել քեզ սպասվող հեռանկարը։ Ի տարբերություն Դավիթի, ես հոգ եմ տանում այն մարդկանց մասին, ովքեր աշխատում են ինձ համար։ Եվ օպերացիայի ձախողման դեպքում ամբողջ մեղքը չեմ բարդում նրանց վրա։ Իսկ ես խոստանում եմ, անկախ օպերացիայի արդյունքներից, քեզ հետ ոչինչ չի պատահի։ Ի վերջո, դու Դավիթի համար չես աշխատում, այլ Կայոթի։ Այդպես չէ։ Հա, բայց ամեն դեպքում կարծում եմ, որ լավագույն տարբերակը կլիներ, որ դուք միասին ճիշտ լուծում գտնեիք, որը կբավարարի երկուսիդ։ Ամբողջ խնդիրը կայանում է նրանում, որ հիմա ես կամ Դավիթը չենք որոշում դեր ընդունողը, այլ Ռուդոլֆը։ Գործնականում մեզանից ոչինչ կախված չէ։ Զարմանում եմ, որ դու մինչև հիմա չես լսել այդ անունը։ Դավիթը երբեք այդ անունը ինձ մոտ չի տվել, բայց եղել է դեպքեր, երբ մենք միասին ենք եղել, զանգա եկել հեռախոսին։ Դավիթը մեզ ասել է, որ մենք դուրս գանք սենյակից, որ նա առանձին խոսի։ Երևի դա հենց Ռուդոլֆն է եղել, քանի որ նույնիսկ Մավրի հետ խոսելու ժամանակ նա մենակ չի եղել։ Այդպես է, որ կա։ Անկախ ամեն ինչից, դու հիմա պետք է լինես իմ աչքերում ականջները Դավիթի մոտ, և երբ կգա պահը, երեմին կոգնես, որ նրան առևանգ է, մեկ երկու օրով, իսկ հետո ես նրան ողջ առողջ բաց կթողնեմ։ Ի՞նչ կստանամ ես դրա դիմաց, Զավեն։ Անձերումը խելիություն։ Եվ հնարավորություն շատ արագ բարձրանալ ծառայողական սանդուղքով Կայոթի։ Այդպես են արվում բոլոր գործերը և կարիերա ստեղծում։ Հիշիր ևս մեկ անգամ, քո գործողությունների մեջ դատապարտելի ոչ մի բան չկա։ Դու թշնամուն չես օգնում, այլ մի մարդու, որն ավելի շատ բան է հասկանում, քան Դավիթը, և չի ցանկանում, որ Կայոթի օպերացիան տապալվի։ Ես ինքս չի ցանկանա, որ ամեն ինչ այսպիսի սցենարով ընթանար։ Այս ցավոք, այլ ընտրանք չկա։ Դավիթնա։ Պատասխանիր և առանց խուճապի։ Լսում եմ, Դավիթ։ Որտեղ ես դու հիմա, Սահակ։ Աշխատում եմ, հաշվետվություն եմ կազմում կենտրոն ուղարկելու համար։ Ամեն ինչ թող և արի մեզ մոտ, դու ինձ հիմա պետք ես։ Լավ, արդեն գալիս եմ։ Ես գնամ, Զավեն։ Եթե կարիք լինի, ես քեզ հետ կկապնվեմ պահոստային կանալներով։ Կարող ես գնալ։ Հաջողություն։ Ինչ են այդ տավարները քո հետ, Գարիկ ջան։ Ուզում էին, որ մենք իրար դեմ դուս գանք, Գոքոր ջան։ Դրա համար էլ սենց ճանասիրաբար աշխատեցին վրես։ Դեպետ ես միշտ իմացել եմ, որ դու երբեք մեր դեմ դուրս չես գա։ Չնայած երբեմն մտածում էի, որ ռուլը քո կողմն ես քաշում։ Ով էին ասա, Գարիկ ջան, ով էր ինձ ասում, Գարիկ էդ իշկան կարաս կոշտ ու կոպի տեղի, որ կողքիս նայողները հավատա։
Միջև իմ աշկիցս չի հեռանում եմ պահա, որ զենքը պայել է վրետ ու պետք է կրակի, գարիք։ Միջև վերջի պահա համուզված չէ, որ մագազինի մեջ պատրոն չկա։ Հիմա այդ ամեն ինչը անցալու ա, Գոքոր ջան, գարիք չկա, որ մենք նորից այդ ամեն ինչը վերհիշենք։ Որ պիստոլետը քո ձեռը տային, ասեին Գոքորին խփե, ժամանակ ես քո հետ խոսայի։ Քիչ էր մնացել, որ Դավիթը ինձ ամուսներ, որ իմ զակասը դու ես տվել, գարիք։ Նոմի մտածի դրա մասին, Գոքոր ջան, նրանք են կարգի պրոֆեսիոնալներ են, որ ցանկացածին կարան ցանկացած բան համոզեն։ Լավ է, ամեն ինչը մոռացանք, մենք հիմա ավելի կարևոր գործեր ունենք։ Գոքոր, այդ ի՞նչ աննիտաձգելի ու կարևոր գործեր։ Ողո ջան, երկու բառով չեմ կարա պատմեմ դրա մասին, իմ գլխի մեջ է սա խառնվել է իրեն։ Նստեք, կպատմեմ, ողո ջան։ Առաջի բացահայտում է այսօր, որ ես արեցի իմ համար, դա նաեա, որ իմ ընկեր Ավոն Կայոթի ագենտ է։ Ավոն Կայոթի ագենտ։ Ահա ու դա հիմա կասկածից դուրս է, գարիք, ոնց պարզվեց, բացի Մավրից Կայոթում ուրիշ հզոր թևեր կա, որին դուր չի գալիս նարկոտիկի առևտրի հեռանկարները, ու դրանք ուզում են սրանց խանգարեն։ Ու այդ թևն էլ հայ է ղեկավարում, որը որ Կայոթում Մավրին հավասար մարդ է, բայց չունեն կան կողնակիցներ իշքան Մավրը։ Գոքոր, պատմի մանրա մասին, ես ուզում եմ ամեն ինչ իմանամ։ Ողո ջան, լսել ես Համազաս Բաղաջանովիչի մասին, Կլիչկեն մարշալ։ Հա, գիտեմ, մի քանի տարի առաջ հետը գործ եմ ունեցել, շատ լուրջ տղայա, իր խոսքը կարելի է ասնավանի ընդունել։ Ոնց ասեցի Կայոթում ըստավոյի ասասների, մի թևը ղեկավարում է Մավրը, մյուս թևը մարշալը։ Հիմա մարշալը Հայաստանում է, ինձ խնդրել է, որ քո հետ հանդիպում կազմակերպեմ, ասաց, որ շատ կարևոր բան ունի հետդ խոսալու։ Բայց այդ մարշալը իրոք Հայաստանում է, Գոքոր։ Հա գարիկ ջան, ես անձամբ մի ժամ առաջ եմ հանդիպել մարշալի հետ, ուզում էի համուզվել ռեալ մարտանոր հանդիպում կազմակերպեի ովի հետ։ Թաթուն, հագստացար, հիմա մեզ կասես միրո այդ գաղտնի բլոկնոտի մասին։ Արա ինչ գաղտնի բլոկնոտ, այդ տվարն էր, ինչի մասին եք խոսում դուք վավշը, արա դուք հոգ շերվ այրաշ չեք։ Չէ, երամա դու լելի տեղ ունես սեց ուտելում։ Ահ! Արա ինչ եք խոսում այդ տվարն էր, միրոն ինձ ոչ մի բլոկնոտը չի թողել։ Արա ես առաջ անգամ եմ լսում դրա մասին։ Լսի Թաթուն, եթե դու մտածում ես հեսա քեզ տեղ կծեցեք ու կթողնենք կգնանք, ուրեմն շատ սխալվում ես։ Մենք հլը նոր ենք սկսել, ու միջով քեզանից չստանենք այդ բլոկնոտը, դու մեզանից չես բրծնի։ Արա չես ժոգում, արա ես դրանից գաղափար չունեմ, այդ տավար ընդել խոսում եսում։ Այո, Ռուդոլֆ։ Թաթուլն արդեն ասել է, թե որտեղ է միրոն պահել իր բլոկնոտը, Դավիթ։ Չէ, չի ասել։ Ու եթե իմ կարծիքն եք ուզում իմանալ, ես… Քո կարծիքը ինձ չի հետաքրքրում, Դավիթ։ Ինֆորմացիա կա, որ բլոկնոտը գոյություն ունի, և եթե դա այդպես է, ապա այն պետք է փնտրել Թաթուլի մոտ։ Իսկ եթե իրականում այդ բլոկնոտը գոյություն չունի։ Հենց դա էլ դու պիտի պարզես, Դավիթ։ Արա ինչ ուզում ես Թաթուլի հետ, բայց նա պետք է ինչ-որ բան ասի։ Լավ։ Thank you.
Ինչ ապատալ, Դավիթ? Որտեղ էիր, Սահակ? Հյուրանոցի ադմինիստրատորն ինձ ասաց, որ դու այնտեղ չես եղել. Հա, Դավիթ, ես հյուրանոցում չեմ եղել. Քո վրա կատարված գրակոցից հետո ես ամբողջ ինֆորմացիան տեղափոխել եմ մեր գաղտնի բնակարանը եւ այնտեղ աշխատում եմ. Լսել ես Թաթուլի մասին? Հա, նրա մասին մեր ֆայլերում ինֆորմացիա կա. Նա նախկինում հայտնի քրեական հեղինակություն Միրոյի եղբոր որդին է. Այո. Ոչ 100%-անոց, բայց տեղեկություններ կան, որ Միրոն ունեցել է մի բլոկնոտ, որտեղ շատ հետաքրքիր տեղեկություններ կան տեղի շատ հայտնի հեղինակությունների եւ ոչ այդքան հայտնի հեղինակությունների մասին։ Եվ հիմա մենք մտածում ենք, որ Միրոյի մահից հետո այդ բլոկնոտը բաժին է հասել Թաթուլին, ով սակայն համառորեն պնդում է, որ ոչինչից տեղյակ չէ։ Նման հնարավորություն կա, Դավիթ, որ նա իրոք տեղյակ չէ։ Ինձ թվում է, այո։ Եթե Թաթուլը հատուկ պատրաստվածություն չի անցել, նա պետք է հիմա խոստովաներ։ Հիմա տղաներն աշխատում են Թաթուլի հետ, բայց առայժմ առանց արդյունքի։ Միգուցե ես փորձեմ, Դավիթ։ Փորձիր։ Դու հենց դրա համար էլ այստեղ ես։ Լավ, ցավ։ Սահակիր։ Նրանք ոչ մի դեպքում չպիտի տեսնեն, թե ով ենք մենք։ Լավ, Դավիթ։ Թաթուլ, ես դու երբ որոշել ես պատվալում մեռնես, արա։ Բարժին է թղթի կտորի համար մեռնես։ Արա, որ ես դրանից խաբար չեմ, ինչ ասեմ ձեզ։ Հսա հիշողություն մի հատ էլ կստուգենք, լտուստ է պիտեք։ Վիրան է այդ բանը։ Դու ով ես արա։ Ես են մարդն եմ, որին խապել չի կարելի։ Վախ, որը սրևորը, ինչ եք ուզում ինձանից։ Ամեն ինչ շատ պարզ է, Թաթուլ, մենք գիտենք, որ նման բլոկնոտ կա, ու եթե կա, դա մենակ կոմոտ կարա լինի, քանի որ դու ես Միրոյի միակ հարազատը, որի հետ նա մահից առաջ շփվում էր։ Ահ, արա ցավը տանեմ, ես չգիտեմ, թե դուք ինչի մասին եք խոսում, եթե ես դրանից խաբարել նեի, հիմա վախուց ասել էի ձեզ։ Լսի, հնարավոր է, որ դու դրա վրա ուշադրություն չես դարձրել, մտածել ես անպետք իրակում համար, հլե իշի, արա։ Արա, ասում եմ ընտես բան չկա, լավ ես ինչ արեմ, որ դուք ինձ հավատաք։ Պետ չի, որ դու ոչ մի բան անես, Թաթուլ, եթե այդ բլոկնոտը քո մոտ չի, ուրեմն քո ապրելը մեր համար անիմաստ է դառնում, ես մինչև իրեկն եմ աշում ու կրակում եմ քո վրա, եթե մինչև այդ բան իշես, ուրեմն ասա, եթե չէ, ուրեմն գնում ես հոպարի մոտ, մեր… Արա տես բան չկա, արա ես խաբար չեմ ինչի մասին եք խոսում… Երկու… Արա ու բարեք աշխտում, արա, ով են դուք, արա ինչ չգիտեմ… Իրեք քո ժամանակը լրացավ, Թաթուլ… Նա ոչինչ չգիտի բլոկնոտի մասին, ես երաշխավորում եմ։ Ես հենց սկզբից էի դա ասում։ Բա հիմա ինչ ենք անելու Թաթուլի հետ։ Վազգեն, մենք իրար 1000 տարի ճանաչում ենք, ու ես քեզ հարգում եմ, բայց ես անգամ քո խնդրանքը պետք է մերժեմ։ Իմ կազինոյում 4 օրենքա, ու ես կրված փողը վազրը չեմ անում։ Ես այդ կան բանը ջոգում եմ, Մալխաս, բայց ես քո մոտ եմ եկել խնդրվելու ոչ պատահական մարդու համար, խոսքս բարեկամիս մասին է։ 2 օր առաջ աղբորս ընկերը կազինոյումս $500 փող է կրվել, աղբերս իմացավ այդ մասին, եկել էր բարեխոսել իր համար, քանի որ այդ տղեն նեղնա,
Բայց ես չեմ արել այդ բանը, ու հարցը 500 դոլարի մեջ չի։ Ես շատ հագից կարա այդ հետ տայ։ Ստե պրինցիպն է։ Ու հիմա քեզ եթե ընթարաշ գնացի ես, մարդիկ կնեղանան ինձանից, թե ես ինչի իրաց ձեր չեմ բռնա։ Լավ, Մարխաշն, ոնց ասես, ես իրանց ընց էլ կփոխանցեմ։ Հաջողություն։ Հաջողություն, Ռազգին ջան։ Ես բանը էլ է կաշ։ Հա, Մալխաս, Թաթուլին են փախցրել։ Ինչ ասիր։ Ասում եմ, Թաթուլին են գողացել, Մալխաս։ Այդ հաստատ ինֆորմացիա է կաշ։ 100% անոց, Մալխաս։ Դու նստած հետը հեռախոսով խոսում ես, երբ որ լսեցի, որ իրան զորով ծեծելով մի կողմի վրա են տանում։ Հետո գնացի այն ռեստորանը, որտեղ որ միշտ ինքն է լինում։ Ու գտա իր մեքենան, մեջնել երկու հատ աղջիկ վախեցած նստած։ Հենց իրանք է պատմեցին, որ ինչ-որ մասկեքով ջայլներ են եկել ու Թաթուլին զորով իրանց հետ տարել են։ Վայ, ես քո շակալ կարո։ Բայց կարոն դու բրիճո, Մալխաս։ Էսա շուտով կիմանաս։ Երեմ, քո այն մշակած պլանը ոնց որ իրականացել է, Թաթուլին գողացել եմ։ Վստահ ես դրանում։ Հա, վստահ եմ։ Դու մենակ կարոյին էր, չէ՞ ասել դրա մասին։ Հա, մենակ կարոյին, ու ես անձամբ իմ ձեռով եմ իրան սատկացնելու, երեմ, այ կտենաս։ Միշտ ապի, եթե այլ կա, եթե իրոք կարոն է Ռուդոլֆը, ապա մինչև մենք նրան այն աշխարհ կուղարկենք, պիտի իմանանք նրա ծրագրերի մասին։ Դու հենց հիմա զանգի Կարոյին ու ասա թո մոտդ գա։ Իբր իրա օգնության կարիքն ես զգում։ Բայց դա այնպես արա, որ ոչ մի բան գլխի չընկնի։ Գլխի չի ընկնի, հանգիստ եղի։ Դե դու զանգի, ես հիմա գալիս եմ, ճանապարհին եմ, մի քանի րոպեից մոտդ կլինեմ։ Լավ, եղավ։ Մալխաս, ինչ աստեղ կատարվում։ Կարոն կգա, կիմանաս, երկար պատմություն։ Ասա, ես չեմ վրազում։ Դու չես վրազում, բայց ես դրա ժամանակը չունեմ, կաշ։ Դե նայեք ինձ խայտարակ չանեք, Գառնիկ։ Վաղվա բանկետին մոտիկ մարդիկ են։ Նենց որ մակարդակով կընդունեք ու ճանապարհ կդնեք, եղավ։ Նվագողներին էլ կասես, հանգարց մուխլոս չան են, նորմալ ուրախացնում։ Պրոբլեմ չկա, կարո ջան։ Գիշերվա երկուսն է, գնամ երկու ժամ հանգստանամ։ Դե բարի գիշեր, կարո ջան։ Մալխաս, ես ինչ ա եղել, այս ժամին զանգում ես, բան ա եղել։ Չէ, առանձնապես ոչ մի բան, կարո, ուղղակի մի քիչ գործ ունեմ հետդ։ Ինչ գործ։ Քո կարծիքով ինչ գործ պետք է լինի, կարո։ Այդ տղուն բերեցի, կապեցի գլխից, հիմա էլ չգիտեմ դրա այդ ոնց վարվեմ ես։ Ո՞ւմ մասին ա խոսքը, Թաթուլի։ Չէ, կաշի, այսօր կազինոյումս հարբած բազարը արը, ու մինչև հիմա չեն կարում իրան հանգստացնեն։ Այ, ես կարամ գնամ, զորով դուրս շպրտեմ կազինոյից, բայց մտածում եմ, որ կարող է հետո մեզ պետ գա, դրա համար արի, իրար հետ գնանք, տենանք ինչ են կանում դրա հետ։ Լավ։ Նիքս, զոր քո անունը շոշափեցի, կաշ, բայց եթե ես ուրիշ բան ասեի, կարող է կասկածեր ու չգար։ Մալխաս, հորսալով չեմ ջոկում դրես ինչ մոմենտա։ Ինչո՞ւ մտածում եք կարոնա Թաթուլին գողացե։ Վստահ եմ դրանում։ Պատճառը։ Դու երբևից է լսել ես Ռուդոլֆ անունով մարդու մասին, կաշ։ Չէ։ Հիմա կգա ու դու անձամբ հետը կծանոթանաս։ Ավո, ես եմ, Մարշալին ասա, որ հովոն համաձայնը վեց հանդիպի, կզանգես։
Հովո ջան, ասես 10 ռուպիվը մեշ կզանգի ու կասի, որտեղ պետք է հանդիպենք։ Լավ։ Ինսուն տոկո զավանականությամբ հնարավոր է, որ վաղը դուք իմանաք Ռոդոլֆի իսկական անունը։ Yeah, good.